սահմանված հարկերը վճարող տնտեսվարողներին շնորհակալություն հայտնել։ Հարկը պետության կարևորագույն ատրիբուտներից մեկն է, եւ էլի ուզում եմ ընդգծել իմ համոզմունքը, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցությունը առաջին հերթին կախված չէ նրանից, թե այդ քաղաքացին ինչքան ծախս է անում սեփական բարեկեցությունը ապահովելու համար։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցությունը առաջին հերթին կախված է նրանից, թե Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն եւ նաեւ համայնքային բյուջեները ինչքան ծախս են անում այդ քաղաքացու բարեկեցությունը ապահովելու համար։ Եւ հետեւաբար հարկերը դեմոնիզացնելու ցանկացած փորձ ես համարում եմ ոչ միայն հակապետական, այլև համարում եմ քաղաքացիների բարեկեցության դեմ ուղղված գործողություն։ Եւ հարգելի գործընկերներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ ձեզ, կառավարության անդամներին, գործադիր իշխանության եւ օրենսդիր իշխանության եւ տեղական ինքնակառավարման մարմինների մեր գործընկերներին, որովհետեւ 2017 թվականի համեմատությամբ 2025 թվականին Հայաստանի Հանրապետության բյուջեի եկամուտները եւ հարկային եկամուտները 130%-ով աճ են արձանագրել։ Էլի ասում եմ, եթե այդտեղից հանենք, որպեսզի ճշգրիտ լինեն, այս տարիների ընթացքում մոտավորապես 29% գնաճի ցուցանիշը, ուրեմն բյուջեն ավելի քան կրկնապատկվել է։